Kordzatr velik tsutsakva. Gam list. Amenor ais telatrankneren 5 hat yete kordzaganatsmek, havadatsek vor shahavorut tuk pidi elak. Sirov mnatsek, aroghch mnatsek. Bats anshusht vor azadek. Asiga professor Bzhishkinsadze. Ձեր վրան նեղծած բաներ մի հակվիք։ Տեղով ապրել է խուսապեցեք։ Ձեր ժամադրությունները նախապես դասավորեցեք։ Ձեր հիշողության մի վստահեք, անպայման քրի արեք։ Ձեր ինքնաշարժին խնամք դարեք, նախքան անոր ավրվիլը։ Յուրաքանչյուր բանալի Paralie, ավելորդ օրինակն ունեցեք եւ կդանելի դեղեր զանոնք դրեք գամբայցեք։ Ավելի հաջող ոչ ասեք։ Ձեր ընելիքները տասավորեցեք, սկսելով գարեվորակույնեն։ Ձեր ժամանակը մի վատնեք։ Որդես մարդոցմ է հերուգեցեք, ճաշի և ընդրիքի ժամերը բարզացուցեք թեթև ուտելով։ Գարևոր թուղթերեն մեգի ավելի օրինակ ունեցեք, դունը ինչ որ ճաշխադող պան գա շինել դվեք։ Ձեր ճախորժած գործերուն համար օգնություն ուզեցեք։ Ձեր գարիքները սկիզբեն ստագացուցեք։ Մեկ անգամով ընելիք դժվար և մեծ գործերը փոքր մասերու բաժնեցեք։ Ձեր չորս կողմը հավաքեցեք, թափթփած ուտենեն ազատեցեք։ Ժպտացեք, մանուկները զվարճացուցեք, ընդանի գադումը կամ շունը շոյեցեք։ Դուք ձեզի բոլոր հարցումներում պատասխանը գտնելու բարդավոր մի սկակ գարտը փաներալ մի քիդնակ։ Ձեր հանդիպած անձերուն հաջելի եղող փամը ասեք։ Անձրևին դակ քալեցեք։ Ադեն մեմ շոկիով դակ պանիկ մարեք։ Դուք ձեզի ուրեն հին օրերը ամեն ինչ ավելի աղավոր էր ասել են հրաժարեցեք։ Ձեր դրված որոշումին ինչ իմաստ ունենալը լավ մտածեցեք։ Դուք ձեզի վստահեցեք։ Կդագասեր եղեք։ Պամը զոր ընելով բիդի ուրախանակ, վաղվան մի ծկեք։ Անձանոտներու իսրդե պարևեցեք։ Հին պարեգամիմը, որ հանդիպիք անոր ամուր պատվեցեք, եթե ոտը բայցար է, կիշերը աստղերը ծիդեցեք, երկ մսուլելով նվակեն սորվեցեք, երբեմն պանաստեղզություն գարտացեք։ Դուք ձեզի պունչ մնձաղի գարեք և զանոն հոդոդացեք։ Օգնություն ուզել է մի կաշվիք, և եթե չստանակ, Մին է ավիկ։ Ձեր երևույթին խնամք դարեք։ Ամեն ինչ չապով ռեք, մի չապազանցեք։ Ուր որ պետք է հոն ամայման գարիկը եղած աբահավության միջոցներու ձերն արգեցեք։ Միշտ ավելի լավը ընելու չանացեք, բայց կերազանցասեր, այսինքն պերֆեկցիոնիստ, մի լակ։ Կձակրության և կանտագակորձության ծուցանտեսներու սրահները այցելեցեք։ Ձեր գոշիկները ներգեցեք, սապրիչի կացեք, դուք ձեզի երբ մմրմրացեք, լավ երաժշտության ունգնդիր մի եղեք։
ինքնապահ լալ սորվեցեք։ Ամեն օր քիչ մը մարմնամարզանք արեք և ամեն առիթի կալեցեք։ Աշխարի ամենեն շատ կարողություններով օժտված անձը չլալի դնդունեցեք։ Քանի մնորույթ երկերու պարերը սորվեցեք։ Կորձի գանուխ կացեք։ Նույն ջամպեն ամեն օր կորձի մի երտակ։ Ձեր բոսեն հրաման արնելով երբեմն կորձեն գանուխ ելեք։ Ձեր վարպետենս։ Գանաչություն եղած դեղեր բդդեցեք։ Խաղերու կացեք, ասիկեն մեջ ֆուտբոլի վայրը։ Եվ որացեք, որ օրինակ ֆուտբոլի խաղերը, այսինքն մարզական մրցումները։ Ուրիշները չսելեն, դուք անոնց լավ օրեր մաղթեցեք, դուք անոնց լավ օրեր մաղթեցեք։ Շնորհակալություն հայտնեցեք։ Դուրնը դուք ձեզի համար ճաշ եպեցեք, աղոր սեղան մշտկեցեք, հետո ալ պերլի համով գերեք։ Ասիրա ժտչուր գիչ բնորենց ացեք։ Ուրիշները մարդ ընելեն հրաժարեցեք, երբ կսիրեք փոխատարձը մի սպասեք, եթե ոչ ձարմը ձայգ մծանեցեք, մի քերնակ, ուշադետ ունեցեք, արդակնոց մը մաքրեցեք, թուղթով ոտանավ շինեցեք և դրծուցեք ձեր մեջ մանգությունը ողջ պահելու համար։ Միության մը կամ ագուպի մը անդամակրվեցեք, ընկերություններ հիմնեցեք, ժողովներում մասնակցեցեք, անպայման բավականաչափ քնացեք, քիչ խոսեցեք, շատ մտիկրեք, գործընկերներու և բարեկամներու հետ հաջորդախոս եղեք։ Ձեր ընելի գործերը մեկ օրվա մեջ մի խնջողեք։ Առանց հապճիպի ապրեցեք, դեռ ձեր թիմացը ապրելիք շատ քեղեցիկ օրեր կան։ Ստրեսով վարվելը իձնե եկած չէ, այլ հետաքային ձեր մեջ դեղ կդած հորի սովորություն մնե։ Այս մեկը մի մորնակ, հորի, այսինքն քեշ, ոչ լավ։ 72-րդը, որ վերջինն է, գսե, վերջին խոսք, բարգությունը ձեզի որպես հաջույք մի դարձնեք։ Գներեք այսօր ժամանակ մի տարի, սիրով, Սալպի։